Ողջույն, սիրելի ժողովուրդ, ուրախ եմ տեղեկացնելու, որ ես արդեն վերադարձել եմ Փարիզ։ Նախապես, ինչպես հայտարարել էի դեռևս Հայաստանում լինելու ժամանակ, առաջին մեր գրքի «Մայրամուտ և լուսաբացի միջև հայի ֆենոմենը», որը Հայաստանում ցավոք սրտի սպառվեց, 8 օրինակները մնացել են ինձ մոտ Փարիզում և սպասում են 8 երջանիկներին։ Սիրելի ժողովուրդ, ձեզնից մի քանիսի հետ մենք պայմանավորվածություն ունենք, բայց ցավոք սրտի ես այսպես անունները չեմ հիշում, այնպես որ կարող եք զանգել նրանք, ովքեր հետաքրքրված էին։ Եվրոպա է հասել նաև մեր չորրորդ գիրքը՝ «Մշուշոտ ճակատագրերի երգը», որը պատմում է 25 հայուհիների կյանքի և գործունեության մասին, որոնց անունները Հայաստանում քիչ կամ ընդհանրապես հայտնի չեն։ Այս գիրքը Եվրոպայում շատ քչեր ունեն, որոնց հասել են սրանք երևի թե Հայաստանից, բարեկամների միջոցով, իսկ Եվրոպայի և ԱՄՆ-ի մեր հայրենակիցները այս գիրքը դեռևս չունեն, այնպես որ կարող եք պատվիրել։ Առկա է նաև «Կորսված ժառանգություն» գրքից մի քանի օրինակներ, որը սպառվում է նաև Հայաստանում, Հայաստանում քիչ օրինակներ են մնացել, և մեր երրորդ գիրքը՝ «Ճանապարհ դեպի», որը պատմում էր Օսմանյան կայսրությունում, Հնդկաստանում, ԽՍՀՄ-ի տարածքից նաև կան, հա, հայերի մասին, որոնց անունները նույնպես շատ քիչ կամ ընդհանրապես հայտնի չեն Հայաստանում։ Ընդհանրապես բոլոր գրքերը, նրանց համար, ովքեր տեղյակ չեն, ասեմ, պատմում են բոլոր ժամանակներում աշխարհի տարբեր ծայրերում ապրած մեր հայրենակիցների մասին, որոնք հսկայական ավանդ ունեն ամենքն իրենց ներկայացրած բնագավառում, սակայն Հայաստանում մենք նրանց անունները կամ չենք լսել, կամ շատ քիչ ենք լսել։ Հեռախոսահամարները դուք գիտեք, սիրելի ժողովուրդ, բայց կրկնեմ նորից, Հայաստանում պատվերներ գրանցելու համար 096 99 62 62 կամ 098 90 63 78։ Իսկ Եվրոպաբնակ և Ամերիկաբնակ մեր հայրենակիցներին, որոնք սպասում էին այս գրքերին, կարող եք զանգել 0033 652 41 28 01 WhatsApp կամ Viber համարներին։ Շնորհակալ եմ վստահության համար, սիրելի ժողովուրդ, սպասում եմ բոլորիդ, կհանդիպենք շատ շուտով YouTube-ի մեր ալիքում։ Լավ մնացեք, ցտեսություն։